Մի խումբ պատանիներ երազանքներ ընդհանրապես չունեն։ Ինչ? Այ քեզ աննորմալ երևույթ։ Ահա թե քեզ ինչ կհանձնարարեմ։ Ուրեմն այսպես. դիպլոմային աշխատանքդ կլինի հեքիաթավանի կյանքում տեղ գտած ոչ նորմալ երևույթի շտկումը։ Այսինքն պիտի այնպես անեմ, որ նրանցից յուրաքանչյուրն իր երազանքն ունենա։ Ճիշտ կրայեցիր։ Այնպես պետք է անես, որ նրանք վերջ տան անիմաստ թափառելուն, դառնան նպատակասլաց և իմանան, թե ինչի համար են ապրում։ Մեզ ամուխ է պարապությունը, մեր լուրջ գործն է անբանությունը, չունի ոչ մի կապ մեր օրը։ Ջան, մեր ջան, կոպնեք Ֆեսոն պապիկին, ես ալուրը տուն հասցնի։ Խիստ զբաղված ենք պարապությամբ, ժամանակը եկեք գլորեն, թող գլորվի ու թողնա։ Աստված իմ, ես ինչ դժվար հանձնարարություն ինձ բաժին հասավ։ Երազանք, քեզ հավաքիր, դժվարություններից չեմ վախենում, դժվարությունները հաղթահարում են։ Չէ որ դու նշանաբան ունես, անհնարինը դարձնել հնարավոր։ Ինչքան ուզում է ծանր լինի, կարևորը ցանկությունն է։ Գնացինք։ Մենք ուրիկներ ենք, բարի մարգարտիկներն ենք, փայլ հատիկներ ենք, ջերմակ մարգարիտներ, խեց ու միջի շատ դժվար դուրս գալով, շրջագայում երազանք, այսօրվանից քեզ է վստահվում հեքիաթավանում ապրող մարդկանց երազանքները։ Այս պահից սկսած դու երազանքների հրեշտակն ես։ Դու իրցերի բարի հեշտակ, թևավոր երազանք, քո չնախ թե ողջ է մակ, պարգևում է սրար, երկնից իջած հեշտակ բարի, իղ ձերդ միայն նստել սպասելով չես իրականացնի։ Աշխատասիրության շնորհիվ է, որ երազանքներն իրականություն են դառնում։ Եվ եթե ցանկություններդ բարի են, ուրեմն իմացիր, որ ես միշտ քեզ հետ եմ։